Բարև ձեզ։ Այս տեսանյութում մենք կվերլուծենք աչքի հետազոտությունը։ Մինչև զնումը սկսելը հարկավոր է ունենալ ճշգրիտ պատմություն։ Իսկ հիմա ցուցադրելու ենք աչքի ստուգման քայլերը։ Աչքի հիվանդությունների բոլոր դեպքերում առաջին հերթին ստուգում են տեսողության սրությունը։ Բացառություն են կազմում միայն քիմիական այրվածքների դեպքերը, երբ պահանջվում է հրատապ լվացում։ Չափեք տեսողության սրությունը յուրաքանչյուր աչքի համար։ Օգտագործեք մանր անցքերով դիաֆրագման, եթե տեսողությունը 0.7-ից պակաս է։ Կատարեք տեսադաշտի արճակատման թեստ, կոնֆրոնտացիա յուրաքանչյուր աչքի համար։ Ստուգեք ակնային շարժումները։ Զննեք կոպերը և շրջապատող հյուսվածքները։ Զննեք շահկապենին և սպիտապատյանը։ Ստուգեք բբերի ուղիղ և համաձայնեցված ռեակցիան։ Գնահատեք առաջային խցիկի խորությունը և պարզությունը։ Զննեք եղջերաթաղանթը և ծիածանաթաղանթը։ Գնահատեք ոսպնյակի թափանցելիությունն ուղղակի օֆտալմոսկոպիայի մեթոդով։ Օգտագործելով ակնադիտակը, հետազոտեք ակնահատակը, ներառյալ սկավառակը, անոթները և դեղին բիծը։ Ամսլերի ցանցը նախատեսված է հայտնաբերելու դեֆեկտներ տեսադաշտի կենտրոնական հատվածում։ Հիվանդը պետք է պահի թեստը, սպիտակ ֆոնի վրա սև ցանցի քարտ, ձեռքում 35 սանտիմետր հեռավորության վրա և ծածկի մեկ աչքը մյուս ձեռքով, վահանակի օգնությամբ։ Խնդրեք հիվանդին հայացքը սևեռել ցանցի կենտրոնում գտնվող կետին, առանց շեղելու այն և ասել, թե արդյոք կան ցանցի այնպիսի հատվածներ, որոնք նա տեսնում է աղոտ, աղավաղված կամ ընդհանրապես չի տեսնում։ Խանգարումների առկայության դեպքում հիվանդը հետագա հետազոտության կարիք ունի։ Հիվանդը կարող է այս թեստն ինքնուրույն կատարել տանը, որևէ փոփոխության դեպքում տեղյակ պահելով ակնաբույժին։ Բացատրեք հիվանդին, որ թեստն անհրաժեշտ է կատարել յուրաքանչյուր աչքի համար առանձին, լուսավորության նույն պայմաններում պահպանելով 35 սանտիմետր հեռավորություն։ Տեսողության սրության նվազումը դա միակ լավագույն ախտանշանն է, որով հնարավոր է տարբերակել պոտենցիալ կուրության հանգեցնող հիվանդությունները ավելի թեթև վիճակներից։